Հետո, կխոսենք հետո, կտեսնվենք հետո, կզբոսնենք հետո, կպատմեմ հետո, կզանգեմ հետո. Մենք ամեն ինչ թողնում ենք հետոին, բայց մոռանում ենք, որ այդ հետոն մեզ չի պատկանում. Հետո մեր սիրելիներն այլևս մեզ հետ չեն լինում. Հետո մենք նրանց չենք լսում և չենք տեսնում. Հետո նրանք պարզապես դառնում են հիշողություններ. Հետո ցերեկը դառնում է գիշեր, ուժն այլևս դառնում է անօգնական. Հետո ժպիտը դառնում է ձևականություն, իսկ կյանքը մահ. Հետոն դառնում է շատ ուշ. Գնահատել է պետք պահը.